Շնորհակալություն հարցի քննարկումն ավարտվեց եւ այժմ քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված միջուկային վթարի կամ ճառագայթային վթարային իրավիճակների առաջացման դեպքում դրանց հետևանքների վերացման փոխօգնության պատրաստակամության ապահովման ԱՊՀ մասնակից պետությունների փոխգործակցության մասին համաձայնագիրը վավերացնելու մասին նախագիծն առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը հիմնական զեկուցող տարածքային կառավարման զարգացման նախարարի տեղակալ Հակոբ Վարդանյան։ Պարոն Վարդանյան, ինչ է կարծում, կհասցնեք զեկուցել մնացած ժամանակում, թե համեցուք։ Մեծարգո ազգային ժողովի նախագահ, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում միջուկային վթարի կամ ճառագայթային վթարների իրավիճակների առաջացման դեպքում դրանց հետևանքների վերացման փոխօգնության պատրաստակամության ապահովման ԱՊՀ մասնակից պետությունների փոխգործակցության մասին համաձայնագիրը վերացնելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։ Համաձայնագիրը կնքվել է 2018 թվականի նոյեմբերի 2-ին և 2020 թվականի հունվարի 21-ին արժանացել է դրական եզրակացության սահմանադրական դատարանի կողմից։ Համաձայնագրի բունայությունը կայանում է նրանում, որ հեշտացնի ընթացակարգերը ԱՊՀ անդամ պետությունների մեջ միջուկային և ճառագայթային վթարներին փոխօգնության կարգը և լիազոր մարմինների միջև ուղղակի նամակագրությամբ հնարավոր լինի օգնություն ստանալ ԱՊՀ անդամ պետություններից տեխնիկայի և մարդկային ուժի տեսանկյունից։ Խնդրում եմ հաստատել, կարծում եմ դրականից բացի որևէ այլ բան մեզ չի տալու։ Շնորհակալություն։ Պարոն Վարդանյան, վերնագիրը մենակ կես րոպեանացել, բայց դուք ամբողջ զեկուցումը հասցրեցիք մեկ րոպեում ասել։ Հարցերի համար հերթագրում։